Ռուսական ռուբլին արդեն երկար ժամանակ է ինչ անկում է ապրում, դա ինչպես կարող է ազդել Հայաստանի տնտեսության վրա։ Բնականաբար Հայաստանի տնտեսության կապը Ռուսաստանից չափազանց մեծ է, դա ոչ միայն առևտրային նպատակներով փոխանցումներն են եւ պայմանագրային հարաբերություններն են երկու երկրների տնտեսվարող սուբյեկտների միջև, այլ նաեւ որ զգալի մաս է կազմում Ռուսաստանից Հայաստան ուղարկվող տրանսֆերները։ Եվ հետևաբար ցանկացած փոփոխություն ռուսական ռուբլու որպես արտարժութի կուրս էականորեն ազդում է նաև Հայաստանի տնտեսության վրա։ Նկատի առնելով վերջին զարգացումները եւ այն, որ Ռուսաստանի ռուբլին աստիճանաբար եւ անընդհատ արժեցրկում է արտադրվում, 30% դոլարի նկատմամբ արժեցրկում է նկատվում։ Այո, դա նշանակում է, որ մեր քաղաքացիների կողմից ուղարկող տրանսֆերտները իականորեն գնանկում են ունենալու, այսինքն արժեզրկվելու են նաև այդ գումարը, իսկ դա նշանակում է, որ Հայաստանում էականորեն տրանսֆերտները սկսելու են իրենց ազդեցությունը նվազեցնել տնտեսության ակտիվ գործարքների հետ կապված։ Մյուս կողմից սա կարող է հանգեցնել տնտեսվարող սուբյեկտների պայմանագրերի վերանայմանը, ինչը վնաս է բնականաբար մեր տնտեսվարող սուբյեկտների համար։ Այսինքն առնվազն երկու ուղղությունով, դեռ չասած այլ ենթադրվող կողմերով, անուղղակի ձևով ազդեցությունը էլ ավելի մեծանալու։ Մոտավորապես կա պատկերացում, թե ինչ կարգի ազդեցություն կարող է ունենալ, հասկանալի որ ազդեցությունը բացական է լինելու, բայց դա ինչ կարգի ազդեցություն կարող ունենալ, հատկապես որ եկող տարի բյուջեի նախագծում նախատեսված էր, որ 41% տնտեսական աճ կարող ենք ակնկալել, արդյոք ռուբլու կուրսի նման անկման պարագայում մենք կարող ենք ակնկալել այդ աճը։ Կոնկրետ ֆիսկալ գնահատական չկա եւ շատ դժվար է դա այսօր տալ, մանավանդ հաշվի առնելով այն հանգամանքը, որ սպասվող Եվրասիական տնտեսական միության անդամակցության շրջանակներում տնտեսական ինչ իրավիճակի առաջ է կանգնելու թե Հայաստանը եւ թե նաեւ մյուս պետությունները, որոնք այս միության անդամ են, տեսակետից դժվար է որևէ կոնկրետ գնահատական տալ, բայց բացասական առումով սա էականորեն ազդելու է մեր տնտեսական աճի եւ զարգացման վրա միանշանակ։ Մյուս կողմից չմոռանանք, որ Հայաստանի կենտրոնական բանկը վարում է կարգավորվող լողացող արտարժութի քաղաքականություն, իսկ դա նշանակում է, որ կենտրոնական բանկը իր պահուստներից զգալի միջոցներ պետք է ծախսի, որպեսզի փորձի ապահովել այսպես կոչված սահուն գնանկում ռուբլու նկատմամբ, ոչ թե ցնցումների։ Բնականաբար, եթե դրամը մինչև այժմ քիչ է արժեզրկվել, դա նշանակում է, որ կենտրոնական բանկը ինտերվենցիաներ է կատարում։ Կենտրոնական բանկը միշտ է անում ինտերվենցիաներ եւ դրա մասին իրենք նաեւ բարբերաբար ներկայացնում են այդ հաշվետվությունը, ոչ թե նշելով, որ ինտերվենցիա են կարել, այլ փոփոխություններ, եթե մենք նայենք պահուստների մասով եւ նաեւ կուրսի տարբերությունները, տատանումները ու Խաչաձև արժույթների դիտարկում, եթե իրականացնենք, ենք տեսնում ենք, որ այո, իրականացվում է ինտերվենցիա եւ դա բնական է։ Այլ բան, որ երկրի տնտեսական զարգացման ուղղվածությանը համապատասխան չկա միասնական ծրագիր կառավարության եւ կենտրոնական բանկի կողմից համատեղ մշակված, որը թույլ կտա Հայաստանի տնտեսության զարգացմանը համահունչ այդ ինտերվենցիաներն իրականացնել։ Ավելի շատ իրավիճակային կամ ընթացիկ ինտերվենցիաների մասն է խոսքը գնում, քան թե զարգացման տեսակետից խոշորացավալ եւ նպատակային ինտերվենցիաների։ Ձեր կարծիքով կամ տեղեկություններով մոտավորապես ինչ չափի ինտերվենցիա է ընթացքում կատարել կենտրոնական բանկը այն ընթացքում, երբ ռուսական ռուբլու կուրսը անկում է ապրել։ Մեծ թվերի մասին է խոսքը։ Ես չունեմ նման ճշգրիտ տեղեկատվություն եւ չեմ ուզում նաեւ մեր լսողներին կամ դիտողներին սխալ ինֆորմացիա փոխանցեմ, բայց եթե մենք փորձենք ամբողջական կապով վերլուծել, դա կտատանվի ամենայն հավանականությամբ մինչև 5% սահմաններում մեր պահուստների նկատմամբ, բայց դա պայմանավորված դժվար է այս պահին ասել, որովհետև պահուստները յուրաքանչյուր ամիս տատանվում են եւ հետեւաբար այդ առումը որևէ կոնկրետ թիվ ասելը մեզ տատանում այնքանով, որքանով որ պետք է նախ դրանից զատորոշել, թե որ մասն է, որ գնում է միայն զուտ ռուբլու պատճառով, կուրսի անկման պատճառով ինտերվենցիաներին եւ որ մասը նաեւ այլ արժույթների հետ կապված։ Եվ երկրորդ կարևոր բարդ խնդիրը այստեղ հետեւյալն է, որ առ այսօր հստակ
ծագման երկրով պայմանավորված ապրանքների իրացման վերլուծություն մենք ըստ էության չունենք։ Հաճախ մենք օրինակա ստանում ենք ապրանքներ Թուրքիայից, բայց ծագման երկրները գրված չեն Թուրքիա, այլ գրված օրինակ նույն Վրաստանը կամ որևէ այլ երրորդ երկիր կամ Ռուսաստան եւ այլն, բայց իրականում այդ ապրանքները հասնում են Հայաստան եւ ծագման երկրի այդ ապրանքների, ասենք Թուրքիանը։ Այս տեսակետից էական դերակատարությունն է վերապահված այն սուբյեկտներին, որոնք հանդես են գալիս որպես միջնորդներ։ Ասենք նույն Թուրքիայից ներմուծվող ապրանքները, եթե օրինակ Ռուսաստանից կամ Վրաստանից են գալիս, նրանց արժույթի ճշգրտումների հետ կապված նաև հետագայում վերաճշգրտում է ենթարկվում Հայաստանում։ Եվ հետաբար, եթե պատկերացնեք, ռուբլին է դառնում վճարամիջոց, որը հետո փոխարկվում է արտարժույթի այնտեղ վճարելու տեսակետից, հետո մի հատ էլ վերածվում է դրամի Հայաստան ներմուծման ժամանակ կամ Վրաստան լարի հետո Հայաստան, սա նշանակում է, որ բազմագործոն վերլուծություն պետք է իրականացնել, որպեսզի կարողանալ պարզել, թե իրականում ինչ ծավալների մասին է խոսքը գնում։ Բյուջեի նախագծում ներառված չի Եվրասիական տնտեսական միության անդամակցելու ազդեցությունը Հայաստանի տնտեսության վրա կամ բյուջետային գործունեության վրա։ Պարզա, որ դա առաջին ամիսներին կամ առաջին շրջանում կարող է շոկային ըստ երևույթին ազդեցություն ունենալ, մինչև որ ադապտացման շրջանը գա։ Ձեր կարծիքով այնուամենայնիվ ինչպիսի ազդեցություն կարողանա ունենալ հենց սկզբնական փուլում։ Տեսեք, դատելով բյուջեի նախագծում կանխատեսված հաջորդ տարի մաքսատուրքերի 53 միլիարդ դրամանոց մուտքերը, որը անփոփոխ պայմաններում կամ այլ հավասար պայմաններում է ներկայացված, հունվարի 1-ից հետո, եթե անդամակցությունը տեղի ունենում, այս ցուցանիշը իրականորեն փոխվում է, կապված նաև այն քվոտայի հետ, որ Հայաստանը ունի միասնական մաքսային տարածքում, միասնական բյուջետային մաքսային մուտքերի հետ կապված, դա 1.13%-ն է, որը էականորեն հնարավոր ավելի բարձր լինի, քան թե 52-53 միլիարդ դրամն է։ Բայց մյուս կողմից համաձայն են, որ բյուջեի նախագծում ուղերձում վերջին տարբերակում պետք է անպայման լինի այս կանխատեսումը գոնը ռիսկերի մասով։ Հակառակ դեպքում մեր թե տնտեսվարող սուբյեկտները եւ թե որոշում կայացնող անձինք ի վիճակի չեն լինելու ճշգրիտ կողմնորոշում եւ որոշումներ կայացնել այդ ուղությամբ։ Սա կարող է ունենալ թե դրական եւ թե բացասական ազդեցություն։ Այսօր գնահատել միանշանակ դրական կողմը կամ բացասականը ճիշտ չէ, պրոֆեսիոնալ մոտեցում չի լինի, որովհետեւ տարվա վերջում որպես կանոն դրամաշրջանառությունը, հատկապես վերջին պատժամիջոցների տեսակետից Ռուսաստանի նկատմամբ կիրառվող, էականորեն կարող է փոխել իրավիճակը։ Այդ փոփոխության մեջ Հայաստանը կարող է թե շահել եւ թե կարող է կորցնել անգամ այս 52 կամ 53 միլիարդ դրամը։ Դրա համար որևէ հստակ դիրքորոշում այդ մասով ճիշտ չէ, որ մենք այսօր փորձենք հրապարակել, բայց նորից եմ կրկնում, բյուջեի վերջնական տարբերակի քննարկման դեպքում լիագումար նիստում արդեն ճշգրտված, կանխատեսված եւ ռիսկերի գնահատում պետք է պարունակի բյուջեի փաթեթերի մեջ, որպեսզի հնարավոր լինի նաեւ մեր տնտեսվարող սուբյեկտների համար ընկալելի դարձնել իրենց գործունեությունը։